Ես տարի որոշել ենք տոնը օր առաջ տուն բերենք։ Տուն ու տրամադրությունը ձմռան առաջին օրով տոնական մեկնարկի բերելու համար Գևորգյանները հատուկ առիթ ունեն։ Նոր տանը նոր տարին կդիմավորեն արդեն 4-ով։ Փոքրիկ Էլիզը հիմա ծնողների ավակն է, օրորոցը զիջել է 2-ամսական եղբորը։ Երկու փոքրիկների երիտասարդ մայրիկը 10 տարեկանից մեծացել է Վանաձորի Մանկատանը, 18-ում տեղափոխվել է Չմիածին, ապրել մեր տուն բարեգործական կազմակերպությունում, մինչև հանդիպել է ապագա ամուսնուն սիրով և սիրուն ընտանիք կազմել։ Իմ ամուսինը, իմ տունը, իմ երեխաները, սա այն երջանկությունն է, որի մասին շատ եմ երազել։ Ընտանիքը 2 տարի վարձով է ապրել։ Սիս համայնքում տեսած հավանած այս տունը ճակատագրի բերումով տարբեր ժամանակավոր հասցեներ փոխած Մարիամը կարողացավ դարձնել իր և նորաստեղծ ընտանիքի վերջնական ու ամենակարևորը սեփական հասցեն պետության աջակցությամբ։ Անցած տարի կառավարությունից բնակարանի գնման վկայագիր ստացավ։ Մեր ամենամեծ երազանքներ, որ ունենայինք մեր տունը, այս ծրագիրը մեր ամենամեծ նվերներ, հիմա ունենք մեր բնակարանը, մնում աշենացնենք, մեծացնենք ու ավելի լավը դարձնենք։ 1991-ից հաշված տարբեր տարիներից բնակարանի հերթում սպասող պետական հոգացության ներքո գտնվող մանկատների շրջանավարտների խնդիրը վերջնական լուծել կառավարությունը նախաձեռնեց 2019-ից։ Բյուջեից 1.9 միլիարդ դրամ հատկացվեց 300 շահառուի հաշվարկով, բնակարանի գնման 1 վկայագրի արժեքը 63 միլիոն դրամ։ Ծրագրից օգտվել են 210 շահառու, որից 195-ը արդեն գնել են իրենց բնակարանները։ 15 շահառու այս պահին գտնվում է բնակարան գտնելու փուլի մեջ։ Ծրագրում հստակ չափորոշիչներ կամ պետական աջակցության հասցեատեր են ճանաչվել այն դիմորդերը, որոնք մանկատան շրջանավարտ են, այսինքն հաստատությունից դուրս են եկել 18 տարեկանից, չունեն սեփական բնակարան և անշարժ գույք չեն օտարել։ Թեև նախնական հաշվարկներով 300 քաղաքացու էին հայտ սպասում, բայց ծրագրի ընթացքը ցույց տվեց, որ կառավարության սահմանած չափորոշիչներին համապատասխանողներն ավելի քիչ էին։ Նախապես հատկացված բյուջեում գումար է մնացել որոշման մեջ, ուստի փոփոխություն կատարվեց, ներառվել են նոր խմբեր։ Առաջին հերթին ավելացան 2021 թվականի մանկատան շրջանավարտները, ինչպես նաև բնականի գնման վկայագիր ստանալու իրավունքի վերապահվում մանկատան սաներին, արդեն ովքեր առնվազն 7 տարի խնամք և դաստիարակություն են ստացել մանկատանը։ Փոփոխությունների հետ վերանայվել են նաև ծրագրի ժամկետները, երկարացվել մոտ 1 տարով, դիմել կարելի է մինչև 2022-ի հուլիսի 1-ը, բնակարանի գնման գործարքի փաստաթղթավորման վերջնաժամկետը 2022-ի դեկտեմբերի 1-ն է։ Գևորգյանները տուն փնտրելիս շատ էին ուզում տնա մերձով լինի, հողի հետ աշխատանքը սիրում են, այս տարվա ընթացքում Համլետը տուն իր ձեռքով բարեկարգեց, գարնանը կանցնի այգուն։ Գալով տարի նպատակս դրել եմ, որ ամբողջ հողամասը օգտագործեմ, հողը պարապ թողել չի կարելի։ Այգու հետ նվեր ստացած ծիրանենին այս տարի 300 կիլոգրամ բերք տվեց, օգտվեցին, հարևաներին հյուրասիրեցին, վաճառեցին էլ, նաև հասկացան, հողը բերի է, նոր ծիրանենիները տնկելու բանջարեղեն էլ անպայման կաճեցնի։